Հրաշալի կյանք, հուլիսի 25, ես եմ ձեր տերը, տերը ձեր կյանքի, կարգավորողը ձեր օրերի, ձեր ներկան և ձեր ապագան, ձեր ծրագրերի կատարումը թողեք ինձ, դուք գործեք միայն համաձայն իմ ցուցմունքի, դուք երկուսդ էլ արդեն մտել եք մի շրջան, երբ ձեր կյանքը առաջնորդվում է միայն Աստծո կողմից, հապա մտածեք ինչ է նշանակում Աստծուց սովորել, արարչին ունենալ իբրև առաջնորդ։ Կա սրանից ավելի հրաշալի մի կյանք։ Կարող եք հետսետե տեսնել, թե որքան գեղեցիկ կարող է լինել ինձ հետ կապված կյանքը։ Դեռ ավելին, կարող եք տեսնել, որ ձեզ ոչ մի չարիք չի կարող պատահել, երբ ձեր կյանքը կապված է ինձ հետ։